Artık ne diyor çapı sekelin klora vazan. Ben am problem o gam zrutsen. Esel yes, ne ați fupeți o ega, ce gitem zainus la svelua te voci. Esel ver çapı 35 astiçan am ez mod, ancam 30-i depcum. En arevă u yeganaka çkar vor gaink zagaraneink gam loganaink. Martan համար անսովոր է այս վիճակը, իմ միջալոց շատ են նայում ու ես ինձ մի քիչ ման եմ լինում, բայց արդեն սովոր եմ չնայած։ Հիմա, մինչև լողանալը, ուզում եմ ցույց տամ ինչ կա իմ ձեռքի պայուսակում, դեն մնացածը արդեն գիտեք դեմ սպառվելու, ուտելու թեթև բաներ ենք վերցրել, դրանց էլ չեմ անդրադառնա, դե ինքներդ պետք է իմանաք ինչ եք սիրում, դες էդ վերցրեք։ Ձեռքի սպայուսակը, այսինքն սպայուսակ, գիտեք արդեն իմ ամառային սիրելի պայուսակն է, չնայած դեռ ֆավորիտներից չեմ խոսել այս տարվա, բայց անպայման կխոսեմ։ Բացում եմ, տեսենք ինչ եմ վերցրել ինձ հետ։ Այս մեր բրասլետներն է, որոնք որ նոր տվեցին, անպայման դե չի կորցնել, կամ պետքա ձեռքին գցել, կամ պահել մոտը, որտեղ հնարավոր է դուրս գաս, եթե մոտը չեղավ, երկրորդ անգամ էլ չես կարող մտնել։ Վերցրել եմ հետս power bank, անպայման, որտեղ կարող է հեռախոսիս զարյատկան նստի, լար, այսինքն մեծ լար, 3 հակոպը, 2 հատ, 3 մետրանոց լորակներ, ամեն անգամ վերցնելուց ծիծաղեմ, ասում ոնց որ ուտ լինից էլ լինի։ Ձեռքի կրեմ անպայման պետք է գալիս, մշտական իմ պայուսակի մեջ է, տակ, դեմքի և մարմնի համար ցողելու խոնավեցնելու համար կոմպլիմենտի լամինարիայով այս սպրեյը, մի քիչ ամնացել, խենթանում եմ իրա համար։ Ստեղ ուրեմն 3 հատ արևապաշտպան եմ վերցրել, ինչ ունեի չունեի, բոլորը բերել եմ, մարմնի համար արևապաշտպան չեմ գտել ու կօգտագործեմ սրանք։ Եթե դեմքը պաշտպանում է, հաստատ մարմինն էլ կպաշտպանի։ Հիմա ինձ մոտ ամբողջական լողազգեստա, հա, եւ պետքա միայն սենց ուսեր դեկոլտե, թևեր, ոտքերը խոնավեցնեմ ու նորմալ տարածվում է, շատ լավ կրեմներ են, ուրեմն Միշայի էս կրեմներն է, 50 և 45 SPF, ուրեմն 50 ավելի շատ յուղոտ մաշկի համար է, ես կարող եմ անգամից ասել, իսկ 45-ը ավելի չոր մաշկի համար է, ինքը խոնավոտ է, տարբերվում է, մտածում էի նույն կրեմն ուղղակի տարբեր SPF-ներով, բայց պարզվեց, որ ոչ, հա, մեկ էլ ասեմ, որ 45 SPF-ինը բույրը ավելի նուրբ, ավելի չվանուղ է, քան 50-ին, 50-ինը շատ ուժեղ ժասմինի բույրը, ձերք եմ բերել Կոկոս լավից Երևանի, անպայման հղումը կտեղադրեմ, լիքը գնումներ եմ դեռ արել, ստացել եմ եկել Հայաստանից, դեռ չեմ հասել ձեզ հետ կիսվել։ Նաև Pharmstay-ի հիալուրոնաթթվով այս արևապաշտպանը, սա արդեն իմ մարկետից կարող եք ձեր բերել, մշտական ունենք ու շատ-շատ լավն է։ Մազերի ռեզին հիմա պետք կգա, պահեմ այստեղ, մազերս կհավաքեմ, նոր կմտնեմ լողավազան, նաուշնիկներ, կարող էլի պետք կա, ակնոց, իմիջալոս, այս ակնոցները շատ-շատ եմ սիրում, տարբեր տեսակի ակնոցներ ունեմ, բայց սա ահավոր շատ եմ սիրում, շատ ցենց, շատ նորաձև ա սիրում, այս մեծ, տեղ-տեղի, դուրս գալիս ա, տարբերվող ա էլի, ցենց ինչ-որ մի տեսակ հավեսին տեսք ա տալիս, տակ, էլ ինչ, այստեղ 2 հատ գլոս ունեմ, մեկը լյուքս վիզաժ 14 համարի մանր, ոսկեգույն փայլերով, մյուսը Lilo-ից 302 համարն է, ավելի սենց խառը փայլեր եւ հայելի, վերջ, իմ սիրելի հայելին է, Chanel-ից, այսենց, այստեղ բրոնզեր ա իրա մեջ, բայց ավելի շատ որպես հայելի եմ սիրում պայուսակում ունենալ, վերջ այսքանը, մենք գնանք լողանանք, զովարանք, կանք մի կտոր մի բան ուտենք, հանգստանանք մի քանի ժամ ու գնանք տուն։ Արևը խեղտում ա, ահա որ շոգ ա, բայց շատ հավես ա անցնում, ուզում ենք մի փոքր զովանանք, պաղպաղակ ուտենք, միրգ են վերցրել տանից, նեկտարին և գիլաս, լվացել միանգամից վերցրել եմ ինձ հետ,
Համել շատ հավեսին երգեր եմ լսում, անպայման ինֆոբոքսում դնելու եմ իմ լսած երգերը, հավեսին երաժշտություններ են, այս վերջերս եմ գտել ու անընդհատ ականջիս մեջ են։ Մենք վերադարձանք նոր և թարմ ուժերով ու առաջին ինչ արեցինք, մի հատ լավ հայկական հայավարի սուրճ խմեցինք, հետո սառաջոր ու եկա միացած, որպեսզի խնամվեմ արևայրուքից հետո։ Իսկ այստեղ կարճ իմ գժականի մասին, թե ինչքան եմ ես սիրում երգել, երաժշտություն լսել և երաժշտության ներքո թե խնամվել, թե տան գործեր անել, ուղղակի խենթանում եմ։ Անպայման իմ լսած երգերը կտեղադրեմ ինֆոբոքսում, իսկ այստեղ ես արդեն լվացվել եմ գելով և դնում եմ իմ անվանական բրնձի էքստրակտով դիմակը, թողում եմ մոտավոր 20-ից 30 րոպե, հետո գոլ ջրով լվացվում և գալիս ու շարունակում եմ խնանքը։ Լվացելուց հետո անմիջապես pH բալանսն եմ կարգավորում իմ մաշկի և դնում եմ Secret K-ի կաթով տոները, այնուհետև իմ այս ամառվա ամենասիրելի պրոդուկտը, որը կարող եմ համարել ֆավորիտ, Իսկինի հիալուրոնաթթվով գելային տեքստուրայով տոները։ Այնուհետև խոնավեցնում եմ Ջիգոտ բրենդի էսենցիայով, իդեպ այս վերջերս եմ իմ խնամքի մեջ ներառել էսենցիան և ասել գոհեմ, դա կարելի համարել, ոչինչ չեմ ասել, ուղղակի հիացած եմ, հիանալի պրոդուկտ է, որը ճանապարհ է պատրաստում հետագա պրոդուկտներին էլ ավելի խորը ներթափանցել մաշկի էպիդերմիս։ Իսկ հիմա խոնավեցնում եմ, թարմացնում եմ աչքերի շուրջը Farmstay կերամիտ կամ ցերամիտ կրեմ շիճուկով։ Ամենավերջին էտապում խոնավեցնում եմ մաշկը Slablage-ի ակվա գելային կրեմով։ Ես ունեմ հրաշալի, խնամված, մեգա խոնավեցրած փայլուն թարմ մաշկ։ Մեզ մոտ բարի լույս է, քաղաքում պետք է Նոնայի հետ հանդիպեմ, հարսիս, ովքեր որ առաջին անգամ եմ դիտում, կարծում եմ հարցեր կառաջանան, իսկ ովքեր որ մշտական հետևորդ են, գիտեն արդեն Նոնան ուղա, ոնց եմ մքացել, բայց դեմքս, դեկոլտեիցս ավելի մուք է, հիմա նոր տեսա, որ այստեղ մի քիչ ավելի բաց է երանգը։ Մի փոքր այստեղ մարմնի բրոնզերով, տանիրովկական եմ, որ հավասարվի գույնը։ Իսկ հիմա շրթներք եմ ուզում դնել, Mistai-ից 765 համարի մատիտ, իմ ամենասիրելի մատիտն է հենց իմ անձնական օգտագործման համար։ Աշխատանքի մեջ շատ գույներ կա, որ սիրում եմ, մոդելներին 702-706 լավ սենց մուքոտ կակաոյի գույնը, բայց սա կարծես սենց ունիվերսալ երանգ լինի, որը իմ ցանկացած շրթներքի հետ համապատասխանում է։ Շրթներ կորեմ ունես վերջերս, շատ-շատ եմ հավանում, Wet'n Wild-ի այսպիսի կիսամատ բարխտնի թավշյա, հա, շրթներ, դեղցի երանգունի, 921 B համարը, այս վերջերս մոդելներից ես մեկին դրեցի, մնքան դուրս եկա, մտածում, բա ես ինչ չեմ օգտագործում, ակրաս էն իմ սիրելի պերսիկը, մտածեցի վրայից նաև գլոս դնեմ, լուքս վիզաժի, իմ տարիների սեր, 14 համարի մանր ոսկեգույն փայլերով գլոս, առանձին էլ եմ իրեն օգտագործում, ուղղակի մատիտ և այս գլոսը, բայց հիմա այս շրթներքի վրայից ուզեցի մի տեսակ, վերջ,
մնաց պարֆյումը, տեսնենք կհասցնենք քաղաքում, մի հատ է սուրճ խմենք, Prada Candy. Դեկոլտես կթարմացնեմ մի քիչ դեմքիս գույնի հետ, 7 days, սա 02 համարն է, այնտեղ տարբեր գույներ կա, բայց ես թվում է, ես պետք է մի հատ լավ մուքը վերցնեմ, այսենց, կներեք, որ ես կամերային չեմ նայում, քան որ ինձ այդպես չեմ տեսնի. Այս կչորանամ ու կմկանա երանքը, տակ, վերջ աղջիքներ չան ես, թրա։ Լովա, լովա, կլնայք ովա, կնում ենք մեր տում, չկնած իրա մամայ ու պապայի հետ, դնանք կան իրոպ է ամնալու վելով։ Վիճակը, ինչ ես անում աշի։ Կավում է։ Ինչ ես անում։ Քաֆում է։ Ինչ գույն։ Սլոնում արկաշ։ Հլնեմ։ Նոր մի քիչ առաջ կարմիր պոմադայեր կսեր հետ էլ մաքրեց իմ սենյակի վիճակը, ու որ կայ կարիք ունի էլ ինչպես միշտ ստեղլիքը պրոդուկտները ավակվել, որ պետք է ցույց տամ ձեզ։ Լես կուկլին, լես գեղեցկուհուն, հլա փոքին, փոքիք ես, մխրջվել ա բարձիկների մեջ, մուլտիկա նայում, խելոք, որքրի հետ, սիրուն, ոչ չարություն անում, ոչ վատ բան անում, խաղում ա մուլտիկա նայում, զբաղում ա միրքա ուտում, չէ՞։ Շորերն էլ թրջել ա միամիր բաժակով ջուրը շուտ տվեց վրեն, ընգնավորեց, բայց չկա միակ, փոթորիկ անում, սկվազնյակ ավելի ճիշտ, շորերը հանել եմ հռելու, Տիրանի լազյալ եմ տվել, որ սկվազնյակից չմրսի, ահա որ քամի ա, լստեղ, լտրավիճակը։ Չէ, մենք գնացինք մանգարում, աշուկ, քեզ խեղճերուկան նխի աշուկ մնաց, ես եմ էլի, մի բան կասել ու գնացինք, տենց էլ կմնա, իչի։ Իրա սիրելի պրիչոսնյան եմ արել։ Հակոբը գնացել ա տեղ, հետո պտի գնա գործի։ Հեսոր մորացի Հակոբից, գնանք իրան շորի կարենք, ոխ, գնանք իրան շորի կարենք, որտև առանց շոր այկ էլ պատահական լրիվ։ Նախորդ կադրից մի քանի օր հետո եմ միանում ձեզ, շատ զբաղված է իմ դասընթացներով, հաճախորդներն այս ընթացքում մի փոքր քչացան քան հունիս ամսին, բայց դասընթացները շատ-շատ են և ինձ շատ է ուրախացնում, նա մանավանդ դեմքի մաշկի խնամքի դասընթացները, որտեղ կանայք ուզում են լինել միշտ խնամված և թարմ։ Հենց նոր էլի դասընթացս վերջացրեցի ու քանի որ այսօր մազերս ներկել և թարմացրել է և ձեզ ցույց չէի տվել, որոշեցի միանամ, նախ ասեմ ինչով եմ ներկել այս անգամ, որովհետև ինչպես զգացել եք վերջին մի քանի վլոգից, ես ներկերի փնտրտուքների մեջ եմ, այսինքն ընտրում եմ, թե որով ներկեմ, էստելը փոխելուց հետո, քանի որ իսկականից եմ, որ համը հանել ա, ու պետք ա իրենից հրաժարվել։ Գարնյան մոտերն էր, եթե հիշում եք, լոնդայով ներկեցի, բայց հիմա այստեղ համարյա թե չկա լոնդան, ամանավանդ իմ այդ գույները, դրանք Եվրոպայից էի պատրել, չնայած այն ժամանակ այստեղ կլինեին, բայց հիմա գիտեք, որ շատ բրենդներ, շատ ապրանքներ այստեղ էլ չկա։ Իդեպ ես գիտեմ, որ հարցնողներ լինելու են, քանի որ ամեն անգամ երբ վլոգներում ասում եմ, որ դասընթաց ունեի, շատերն են հարցնում։ Մանրամասնելու համար կարող եք գրել իմ ինստագրամյան էջին, նշել, որ դասընթացի համար եք գրում և ձեզ ամբողջ ինֆորմացիան կտրամադրեմ։ Աղջիկներ ջան, դասընթացները, եթե իհարկե իմ քաղաքից չեք, ընդանում են օնլայն WhatsApp տարբերակով։ Մնացածի մասին արդեն կգրեք անձնական նամակով և կիմանաք։ Ասեմ, որ ես այս անգամ շատ գոհեմ իմ մազերի գույնից, չնայած որ բավականին իմ մուգ մազերը աճել էին, բայց ընտիր ներկել է,
ու 6% օքսիդով, պատկերացնում եք։ Եթե չեմ սխալվում, այս ներկը նորություն է, սա ռուսական Olin բրենդն է։ Olin-ը մի քանի տեսակի ներկեր ունի, բայց սա ընդհանրապես չի հանդիպել, կոչվում է Olin Performance, երևի ճիշտ եմ կարդում, եւ համարվում է պերմանենտ ներկ։ Իր վրա նաեւ նշված է, որ սպիտակ մազերին է համապատասխանում։ Չնայած գիտենք, որ ամեն մի ներկ չի, որ սպիտակ մազերը լավ է ներկում։ Վերցրել եմ 9-21 համարը, կոչվում է Blondin Fioletova Pepelny, բայց որ ասեմ, տենց ինչ որ ֆիոլետ կամ պեպել երանգ ես տեսա իմ մազերին, չէ, ես տեսա շատ սիրում նատուրալ երանգ, որ կար դեղնություն մազերիս վրա, այդ դեղնությունը կոտրես ի զարմանսի։ Վերջին մի քանի տարին ես չեմ սիրում, երբ որ իմ մազերը ամբողջությամբ մի գույնի է։ Ինչ է նախորդ անգամ ստացվեց պրոֆեսիոնալ ներկելուց, այո, շատ պրոֆեսիոնալ է, շատ սիրուն է, չնայած որ նույն ձև մնաց մազերիս, այսինքն երկու լվանալուց մաքրվեց, նախորդ վլոգում եմ այդ մասին խոսում, եթե չեմ սխալվում, կամ դրանից ավելի առաջ վլոգում, ու խնդիրը ստեղի ջուրն է, վերջ, էլ իմ համար ոչ մի կասկած չկա, ջուրն է եւ վերջ, որովհետեւ էլ ներք չի մնացել, որ ես չփորձեմ այստեղ, հենց այդ նույն էստելը ուրիշ քաղաքում ես ներկել եմ, նորմալ մնացել է իմ մազերին, չնայած որ շատերը դժգոհ են այդ ներկից, ես նորմալ գոհ եմ եղել, չեմ ասի, որ Իգորայի նման է, առաջ որ ներկում էի, Իգորայի նման էր մնում, բայց նորմալ էր, էստեղի նման չէր, դուրս եկա, որ Իգորան էլ նույն կերպ մնաց իմ մազերին, դրա համար իմաստ չկա նման գումար ներ վճարել եւ ներկել Իգորայով։ Ի դեպ, այստեղ իմ արջերում Իգորայի են մնացած, ինչ որ ես գնել էի շատով, ստեղ ուրեմ օքսինա 3%-անոց, նայեք, մի ամբողջ բան կա, փոշին բացացնելու համար, գունաբացելու, հա, մազերը, բայց փոշին մեկ-մեկ ես կօգտագործեմ, քանի որ ես իմ մի քանի ամիսի մեկ մի փոքր արմատներից այդ դեղնությունը մաքրել։ Երկու գույնի ներք, այստեղ խառնել էր 9.5-49 եւ 9.1 համարները։ Ուրեմն այս ներքի օքսին այսպիսի տեսք ունի, եթե շարունակեմ այս ներկով ներկել, իհարկե մի քանի անգամ էլի լվանալուց կփորձեմ կհասկանամ, չնայած որ գույնը լավն է, գինն էլ է շատ հաջողված, անպայման հղումը կդնեմ, Valveris-ից եմ պատվիրել, չեմ վազվզել այստեղ այնտեղ, կարդացել եմ օզիվներ, նկարներով նայել եմ, բավականին գոհ, այսինքն համարյա բոլորը գոհ էին, չնայած որ նայել եմ ուրիշ գույների օզիվները, այդքան գոհ չեն եղել այս ներկի, ոնց որ սա դա իհարկե կախված է արդեն մազից, ինչ մազա, հա, ինչ գույնա, շատ բան կապ ունի, իրականում կարող էր այդ օզիվները այս նույն ներկի էլի նորմալ լինեին, իմ մազերին այդպես սիրուն չլիներ, բայց փաստորեն եղավ, չգիտեմ ոնց, բայց եղավ։ Այսօր Հակոբից միան շատ սիրուն նվեր եմ ստացել, ցույց տամ, քանի շատ չի մտնել, տեսնում եք իրան այստեղ, ուր ես, ես տեսնում եմ, որ ինքը կադրի մեջ է, ալստեղ նայեք, այսօր ուրեմն գնաց շուկա, գնումներ կատարելու, մի քանի բան չկար տանը, ու որոշել եմ մենակ գնա մեր մշտական ծաղիկ գնելու խանութ, տեսնի ինչ կա նորություն, ու հանդիպել է այս ծաղիկին, ինձանից է սովորել, մտել, կարդացել, զննել է, թե ինչ է իրենից ներկայացնում այս ծաղիկը, գնել ու բերել է, որովհետև ծաղիկներ կան, որ շատ դժվար բնավորություն ունեն, գրված է, որ այդքան էլ տան օդի համար լավ չէ, մի խոսքով կարդացել է, որ շատ ուժեղ էներգետիկա ունի, շատ լավ մաքրում է տան օդը, բարի ծաղիկ է, հիմա մնում է, որ մեր ծաղիկների հետ ընկերություն անի, որտեղ գիտեք, չէ, որ ծաղիկներ կան, իրար հետ ընկերություն չեն սիրում անել, այստեղ էլ անունը կոչվում է Պահիրա, ես մտամ երկու բան հասցրեցի կարդալ, իհարկե ամբողջությամբ չհասցրեցի կարդալ, անպայման մի հատ ամբողջությամբ կնայեմ, տեսնեմ ինչպես է պետք խնամել, այս ծաղիկին շատ նուրբ թփեր ունի, բայց սա համարվում է պալմայատիպ ծաղիկ, այսինքն կա այսպիսի ծառ մեծ, այն աճում է Բրազիլիայում, տան համար շատ օգտակար է, շատ լավ օդ է մաքրում եւ նաեւ կոչվում է Դենիժնայե Ձերևը, փող վերող ծաղիկ, իհարկե մեր հույսը նման ծաղիկների վրա չի,
մեր վրա է, բայց դե հետաքրքիր է էլի կարդալ։ Չնայած որ գիտեք, չէ, արդեն մի քանի ծաղիկ է, որ ուսումնասիրում եմ, ուզում ենք գնենք, էլի գրված է, որ կոչվում է կամ դոլարավայեց Երևա կամ դենեժնայեց Երևա, հետաքրքիր է։ Օրինակ մամաս էլ ունի մի հատ այնպես ծառ, եթե գտնեմ նկարը կդնեմ, հաստատ չեմ խոստալիս, անունը լավ չեմ հիշում, ուղղակի իր երկրորդ իսկական անունը։ Այս վերջերս մենք Լերուա Մերլենում մի հատ էլի հետաքրքիր ծաղիկ տեսանք, ուսումնասիրեցի, ասեմ բավականին էլ թանկ էր, չնայած Լերուայում բոլոր ծաղիկներն են հիմա մեգա թանկ գներով, երևի միակ նորմալ գնով ծաղիկը, որ մենք հասրեցինք գնելու, հիմա արդեն երկու անգամ թանկացել է, դա կոկոսի ծառն է մեր։ Դա էլ կարդացի, ուսումնասիրեցի, իր անունը չեմ հիշում ոնց էր, բայց կոչվում էր էլի դոլարովը Երևա, արդեն ոչ թե դենիշն, այլ դոլարովը։ Վերցիրուներ ջան, ես հիմա գնա, մի քանի գործ ունեմ, հավաքեմ կողքերս և սպասում Հակոբին, ասաց, որ եթե այսօր մեր գործը մի քիչ-քիչ լինի, քեզ կհրավիրեմ ինչ-որ մի տեղ նստելու։ Ես իմ տեսնենք, հուսով եմ կհրավիրի, երեկ էր հրավիրում, ինձ հարմար չէր, այսօր էլ տեսնենք իրեն հարմար կլինի, թե ոչ, մեզ մոտ այսպես ա, դե ինչ, ես թռա այսպես ասաց, դե ինչ, հրավիրված եմ, հենց նոր հրավեր ստացա Սիրելի ամուսնուցս, տաքսիս հասնում եմ, մոռացել եմ նաև ձեզ ասեմ, որ եղուներս էլ եմ հանել, մի քիչ հանգստանա ու լավ վիճակում եմ, ոչ մի բան չի եղել, մի քանի ամուսման ընթացքում, հետ կա արդեն եթե ինչ-որ բան լիներ, եղած լիներ, բայց չի եղել պաստորեն։ Շրտներ կմոռացա ասեմ, կլասիկ 201 համարի իմ են զահել վախտերիս շրտներ կը։ Այս տարի առաջին անգամ եմ հագել իմ սիրելի մյուլիները։ Սևերն էլ ունեմ, այնքան հարմար են, բայց չգիտեմ ինչ չեմ ակել։ Լուրջ, չգիտեմ ինչ խոսում, մենք արդեն տեղում ենք, իմ կյանքում առաջին անգամ, որ ինչ-որ մեկը կամերան բռնել է, որ ես նկարում եմ, շատ լավ տեղ ենք հասել։ Իբր եկել էի սուրճ խմելու, այն էլ որոշել եմ կոկտեյլ խմեմ ու այսենց թեթև աղցան փորձեմ։ Այստեղ ուրեմն կրիվետկաներ են, Հակոբն էլ ա կրիվետկաներ վերցրել, այստեղ լոլիկովա, քոնի մեջ ինչ ա, չգիտեմ ինչ ա, բայց գիտենք, որ կրիվետկայով ա ու վաղուց չէինք փորձել, դրա համար երկուսս էլ կրիվետկայով վերցրեցին։ Աղջիկներ սենց համով աղցան, ես դեռ չէի փորձել, Հակոբի աղցանն այն միջալուց տվեց, որ մի հատ էլ ես փորձեմ, ուրեմն այստեղ երակի սոուս ա, հաղցերի ու աղի խառնուրդ ա, պաստորեն չէի պատկերացնում, որ ելակը աղցանի մեջ այսքան համեղ կլինի, ավոկադո, վարունգ, լոլիկ, տարբեր սալաթի թփեր, խառը կանաչ եղեն և կրիվետկա, կարծում եմ կարելի է տանն էլ պատրաստել, բայց այս սոուսը հետաքրքիր ա, ինչպես ա պատրաստած։ Դուրս եկանք, որոշեցինք մի քիչ քայլենք, խեղտոց շոգ օր, երեկ էլի մռայլ էր, թեթևակի տենց հով եղանակ, հետո սկսեց խամի ու տենց ամբողջ օրը համարյա տանն ենք անցկացրել, երեկոյան էլի իջա Հակոբի մոտ, զբոսնելու նորություն չկար, այն նախորդ օրն էի նկարել, նաբերեժնի էլի նույն տեղերը, տենց դրա համար ոչ մի բան չկիսվեցի, որոշեցի մի փոքր ինստագրամյան սթորիներով կիսվել, հիմա դուրս ենք գալիս, ուզում ենք գնանք մեգա, մի քիչ զբոսնենք, խանութներով մի քանի նորություն մեզ տեսնենք ինչ կա հագուստից, նաև վերջին ծաղիկի համար, որ Հակոբներ գնել, կաշկո պետք ա գնենք, կամ ու սկսեմ զբաղվել ծաղիկներով, քանի որ այն մնացած ծաղիկներին էլ մի քիչ թարմություն ա պետք ու հող պետք ա ավելացնեմ, խնամք ա լավ տեղը տեղին պետք, ջրում եմ ճիշտ ա, ցողում եմ տերևները բան, բայց այսօր այն որ իսկական իրա օրն ա, թե հող ավելացնելու, թե թփերը թարմացնելու, մանավանդ որ առավոտյան շուտ եմ արթնացել, արդեն բոլոր գործերս վերջացրել եմ, հիմա էլ դեսենց սիրունացել եմ, որ սիրուն գնամ մանգալու, ամուրացա ասեմ, նաև երեկ ինստագրամի համար շատ սիրուն դիմարդարման վիդեո եմ նկարել, այդ վիդեոները նաև աշխատում եմ այստեղ յութուբյան շորտ բաժնում ավելացնել, երևի այդպես ա կոչում, նոր եմ սկսել ուշադրություն դարձնել այդ բաժինը, առաջ ընդհանրապես ոչ մի բան ոչ գիտեի, թե ինչի համար ընդհանրապես,
դա ոչ տեղադրում է, իսկ հիմա աշխատում եմ Instagram-յան վիդեոներից մի քանիսը այստեղ մեկ ու մեջ կիսվել, բայց ինձ եմ ասում, եկեք այնտեղ շատ ավելի ակտիվ է, չնայած որ ես YouTube-ն եմ շատ սիրում, գիտեք, այստեղի ֆորմատը մի այլ ձև է, բայց հնարավոր է, որ YouTube-ը ժամանակավոր կանգնեցնեմ, քանի որ խնդիրներ կան Ալիքի, ոչ թե Ալիքի հետ, այլ ընդհանուր ռուսաստանյան YouTube-ի հետ խնդիրներ կան, բայց այդ մասին հետո կխոսեմ դες հետ, ավելի մանրամասն, երբ որ հաստատ որոշեմ։ Սիրարվել եմ շուրթերի այս զույքին, աղջիկներ, ուրեմն միստայիս մատիտ 706 համար։ Իդեպ շատերն են հարցնում Վալբրիսից, որ խանութից եմ պատվիրում, աղջիկներ ջան, միստայիսը ես Վալբրիսից չեմ պատվիրում, քանի որ այնտեղ ահավոր թանկ արժի ու հետո էլ օձիվները կարդում եմ, որ որակով տարբերվում է։ Ես գնում եմ այստեղից մեր մոտից մի հատ խանութ կա, մի շատ լավ հայկին եմ վաճառում եւ երբ գնում եմ ինձ շատ հետաքրքիր ու մաչելի մատիտներ, այտենց կոսմետիկայի առաջարկում ես էլ վերում փորձում եմ, ուրեմն 706 համար եւ Wet n Wild ISPC շրտներ կա, գլյանեց ոնց որ լինի ինքը փայլուն, այսինքն ոչ թե փայլիկներ, այլ փայլուն եւ գույնով շրտներ կա, որովհետեւ Wet n Wild ունի ISPC նաեւ մատվի շրտներ կեր, պետքա չխառնեն։ Գույնը 944B, 944B, հիշեք։ Դեկոլտես մի փոքր հավասարեցնեմ դեմքի ստիմարդարմանը, քանի որ այստեղ մի քիչ մուք եմ արել, սիրում եմ ամրանը, լավ սենց, չնայած տարին 12 ամիս եմ սիրում, բայց հիմա հատկապես մուք եմ անում, 7 Days-ից այսպիսի փայլուն մալաչկո 02 համար բաթը գոլդա կոչվում, ինչքան գիտեմ, ես մի հատ նա, չգիտեմ ինչի է 0, հա, չէ, մի հատ էլ վարդագույն տուփով ունի, նա, եթե չեմ սխալվում, իր մեջ վարդագույն է, ընդհանրապես չեմ փորձել, դրա համար սա 02-ն է։ Փոքր փայլում է, այսինքն փոքր չէ, լավել փայլում է, ես չեմ նեղվում դրանից, սիրում եմ, երբ որ իմ դեկոլտեն ամբրանը փայլում է։ Վերսիուներ ջան, մենք գնացինք, եթե հետաքրքիր բաներ լինի, անպայման կկիսվեմ ձեզ հետ։ Մենք եկել ենք էլի եդեմական պարտեզ, մենք ինձ սիրուն է, ամեն անգամ հենց գալիս եմ, չեմ կարողանում չկիսվել։ Նորություն է իդեպ այս ծաղիկը, անունը շեֆլերա, նայեք ստեղ ինչքան կոկոս են ստացել, լիքն են, ուտակը հիմա ուշադրություն, ահա, ինձ սիրուն են, նայեք ինչ մեծ այս մեկը, մեր օրինակ այսքան մեծ չի, բայց թփերը նայեք ինչ փոքր են, այս էս փոճուր էր մեր կոկոսը, որ գնեցինք, հիմա արդեն մեծ աղջիկ ա դարձել։ Արխիդեայի սիրահարներ ջան, ես էլ ձեր համար սիրում եմ, բայց իրանց հանդեպ շատ իմիջայլոց եմ, այստեղ բեգոնյաներն են, եթե հենց ծաղկած ծաղիկներ եք սիրում, կարծում եմ կհավանեք, եթե նկատել եք, ես ծաղկած ծաղիկներ չեմ սիրում, ավելի շատ կանաչ մեծ թփերի սիրահար եմ, ուֆ, յուկաները ինձ սիրուն են, հրաշք են ուղղակի։ Գինը նայեք, ու հիմա ուշադրություն, ֆիկուս, բայց ես իմ ֆիկուսից չի, ֆիկուսները դե տարբեր սորտերի են լինում, իդեպ մեր հարևանուհին ունի սրանից, բայց մի քիչ փոքր է էլի, իհարկե սենց մեծ չի, թփերը սիրում եմ, սենց մեծ ավելի սիրում եմ, քան փոքրը որ տեսել եմ, բայց գինը իհարկե մի քիչ շատ ստրաշնի է, կոչվում է ֆիկուս լիրատա, ես է մանստերա, 37,000, ես ինչ կներա, այ սենց, ջունգլի զավուտ, շատ սիրում է, աղջիկները լտեսեք Հակոբի ինչ ա գտել, անանասի ծաղիկ, հիշում եք, որ ձեզ շատ շուտ մի քանի ամիս առաջ ձմրաններ երևի պատմեցի, Իկեայում ստացել էին, գնացինք որ գնենք, այն էլ տեսանք էլ չկա, ամբողջը գնել են, տխուր Հակոբ է իհարկե շատ է, տխուր կամ տուն, հիմա ստեղն են ստացել, բայց ճիշտ ասած գինը բավականին թանկ այս փոքր ծաղիկի համար։ Բերլինի մեր գնումները կատարեցինք, Հակոբը գնաց դեպի մեքենա, իսկ ես որոշեցի ճանապարհը շարունակել, գնում եմ Սելա խանութ, ասեմ, որ չեմ կարող հիշել, թե որ թվականին եմ Սելա խանութ մտել, բայց այսօր ինձ այդ խանութը զարմացրեց,
Թե ինչ տեսականի կար տարբեր չափսերի, սկսած ամենանիհարիկներից դեպի plus size չափսեր. Այստեղ աչքի տակ ունեմ ի դեպ այս շորիկները, slip style, շատ սիրուն էին ու ինչ է ինձ դուր եկավ, որ կային նաև վառ երանգներ, այսինքն կարող ես հագնել նաև ամռանը եւ ոչ միայն սև կամ բեժի մեջ է, որ շատ հաճախ է հանդիպում, այլ ինչպես տեսակ կապույտ, կանաչ, օրանջ, շատ-շատ գեղեցիկ էին, բայց ես չփորձեցի, թողեցի մեկ ուրիշ օրվա համար, մի քանի բան աչքի տակ ունեմ արդեն։ Տեսեք, թե ինձ սիրուն նորաձև շորիկներ են, այս վանդակներով շորիկները շատ-շատ նորաձև են և գույներն էլ ինչքան հաճելի են, վարդագույն, բաց կանաչ, այս տոպերը ևս հիանալի էին, կարելի է հագնել և առանձին և տարբեր պիջակներով։ Նիհարիկների համար ինքան սիրուն տոպեր կային, միատ այստեղ նայեք, և գույները, և գործվածքը, և իր ձևածքը, շատ-շատ հավանեցի, անկեղծ խոսքերն ավելորդ են։ Կարծում եմ գիտեք, որ շատ-շատ եմ սիրում oversize ֆուտբոլկաներ, թե տանը, թե դրսում, եթե ոչ օֆիցիալ ինչ-որ տեղ եմ գնում, գնումների, մամայի տուն, շատ-շատ եմ սիրում տաբատների և ջինսերի հետ հագնել, այս վերնաշապիկներ շատ գեղեցիկ էր, իր միջից կարծես մանր-մանր ասեղնագործած լիներ, դե էշորիկների մասին խոսքեր չկան, թե որակը, թե իր ձևը, մանր կոճակներով առջևից, պուտերը, կարծում գիտեք, որ շատ եմ սիրում, նաև այդ նույն մոդելի առանց պուտերովը կար, շատ հավանեցի օրանժը և բեժ պուտավորը։ Այս սպիտակ շորիկը ինձ ընդհանրապես խենթացրեց, թե իր որակը, թե իր ձևը, ամառային, եթերային շատ գեղեցիկ շորիկ է, սա էլ ես և այսքանով վերջացնում եմ իմ այսօրվա վլոգը և ասում էլի կհանդիպենք շատ շատ շուտով, պաչում եմ ես ձեզ, շատ սիրում եմ, պակա-պակա։